Միացիր Սպինոպոլիային, նետիր զառերը եւ տար քո Porsche-ն, Range Rover Velar-ը, Mercedes-ը, BMW-ն եւ անսահմանափակ iPhone-ներն ու free-spin-ները։ Օրական 1 անգամ նետիր զառերն անվճար։ Աջարաբեդ.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ։ Պարոն Մարուկյան, վերջին շաբաթների ընթացքում մենք տեսնում ենք, որ Հայաստանում արձանագրվում է կորոնավիրուսի վարակի, քաղաքացիների թվի աննախադեպ աճ, ցավոք նաև մահվան թվերն են շատ, մենք այսօր ունենք 697 վարակակիր, իրականում իշխանությունը ևս ընդունում է, որ երկրում բավականին լուրջ համաճարակային իրավիճակ է, որը վերահսկողությունից դուրս է եկել, բայց միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, որ ամեն դեպքում քաղաքացիները այնքան էլ ականջալուր չեն պարետի ցուցումներին։ Նախ հասկանանք, ինչ կարելի է անել այս իրավիճակից դուրս գալու համար, որպեսզի գոնե մի փոքր վերահսկողություն սահմանվի։ Պետք է ասեմ, որ իրապես իրավիճակը շատ ճգնաժամային է եւ այս ձևով ձևակերպեմ, խորը ճգնաժամի մեջ ենք առողջապահական, որը իր հետ նաեւ ուղեկցում է սոցիալ-տնտեսական ճգնաժամը եւ այս պահին ես կարող եմ ասել, որ բավականին փոփոխություններ ունենք, այսինքն 80 օր մոտավորապես արտակարգ դրության իրավական ռեժիմից հետո նոր իշխանությունը սկսում է կոնկրետ քայլեր անել, որի արդյունքում բանկերում հերթեր են կարգավորվում, հայփոստում է հերթերը կարգավորվում, մարդիկ սկսում են սոցիալական հեռավորություն պահել, հանրային տրանսպորտում է հսկողություն տեղի ունենում, այսինքն 80 օր էր անհրաժեշտ, որ այս տարական բաները մենք կարողանանք շտկել։ Հիմա ունենք այն ինչ որ ունենք, այսինքն բազմաթիվ բաստողումներ են եղել եւ հիմա պետք է այդ բոլոր բաստողումները վերանայվեն, բոլոր ոլորտներում որտեղ որ մենք բաստողումներ ունենք, շատ արագ պետք է շտկել եւ այս իրավիճակից դուրս գալ։ Շատ է խոսվել բնականաբար թե ով ինչու է մեղավոր եւ ինչի էսպես եղավ եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ բավականաչափ դրա մասին խոսվել է, հիմա պետք է համախմբված բոլորով անենք այն ինչ որ այս օրերին պետք է անենք, որպեսզի այս ճգնաժամից դուրս գանք, որից հետո նոր կարող ենք բնականաբար խոսել մնացած բոլոր հարցերի մասին։ Այսինքն այն հետևանքները, որոնք այսօր շտկվում են, հնարավոր է վերացնել մի քանի ամսից օրինակ։ Այսինքն կառավարությունը, եթե այսքան խիստ քայլեր շարունակի ձեռնարկել, մենք վիճակը կարող ենք ասել, որ հաղթահարվում է։ Տեսեք, ես մասնագետ չեմ, ես կարող եմ ասել մի բան, որ մենք հիմա որքանով որ ես հետևում եմ մասնագետների կոչերին, պիկի վրա ենք, այսինքն սա պիկն է։ Մոտավորապես այսպիսին է լինում պիկը եւ պետք է մի քանի օրերից հետո ըստ մասնագետների էլի ասում եմ, պետք է սկսի նվազում ունենալ։ Եվ մենք պետք է շարունակաբար բոլորով մեր վարակագիծը համապատասխանեցնենք ճգնաժամի պայմաններին, որ այդ պիկի, այդ կորը սկսի նվազել, նվազման միտումներով գնալ եւ վերադառնանք լիարժեք կյանքի։ Այդ ընթացքում բնականաբար ամեն բան պետք է անել, որ մենք կարողանանք փրկել մարդկանց կյանքերը։ Այսինքն մենք հիմա չպետք է քննարկենք որևէ այլ բան, քան ինչ անենք, այլ ինչ անենք, ոնց անենք, որ շատ մարդու կյանք փրկենք եւ շատ քիչ նոր վարակակիր ունենանք։ Որտեղ պետք է առողջապահական համակարգ ծանրաբեռնությունից անել, որ կարողանան մարդկանց կյանքերը փրկել նրանք, իսկ դա հնարավոր է անել ամեն օր ավելի քիչ վարակակի ունենալով։ Ամեն օր ավելի քիչ վարակակի ունենալու համար պետք է բնականաբար ժամանակին ճիշտ քայլեր անել։ Հիմա եթե սկսենք այդ ճիշտ քայլերը անել, կարող մի շաբաթ անց կամ չի մի քանի օր անց մենք սկսենք նվազման այդ փուլի մեջ մտնել։ Պարոն Մարուկյան, վարչապետն ասում էր, որ որքան էլ ուժայիններ ունենանք, ազգային անվտանգության ծառայությունն ու ոստիկանությունը միասին վերցված չեն կարողանա այս ամենի դեմ պայքարել, եթե չլինի քաղաքացու գիտակցումը, որպեսզի իրենք եւս կարողանան օգնել, որպեսզի համաճարակը հաղթահարենք։ Արդյոք այդպես է իրականում։ Նայեք, ուժային հարց չի սա եւ ընդհանրապես ուժային հարցով նման խնդիրները չեն կարող լուծվել ազատ հասարակություններում, ժողովրդավարական հասարակություններում։ Դա իշխանության եւ քաղաքացիների միջև պայմանագրի վստահության հարց է եւ բնականաբար եթե այդ վստահությունը ինչ-որ պահի խաթարվել է, պետք է բոլոր պատասխանատուները ասեն, լավ, ես ներողություն եմ խնդրում, ներողությունը կախարդական բառ է։ Ասեն, որ ես ներողություն եմ խնդրում, որովհետեւ ինչ-որ քայլեր եմ արել սխալ ա եղել, հիմա եկեք բոլորով այս իրավիճակը շտկենք։ Սա է պետք անել հիմա, վերականգնել են վստահությունը, որը որ կորսվել է համապատասխան պաշտոնատար անձանց հայտարարություններից հետո, վերականգնել արագ եւ շարժվել արագ։
առաջ։ Ուժային մեթոդով անհնար է լսկել, ասենք 2.5 միլիոն, 3 միլիոն մարդու, տեսնել թե ով ինչ է անում։ Դա անհնար բան է, ժողովուրդ ջան։ Պետք է վստահության մակարդակի բարձրացում են դառնում, որ վստահեն եւ կատարեն քայլեր։ Ոչ թե ամեն ասածը վիճարկեն, ամեն ասածին չհավատան։ Բնականաբար ամեն ինչի է այսպես որ ամեն ասածը վիճարկին չեն հավատում, բազմաթիվ անտրամաբանական որոշումների արդյունքա դա եղել, բազմաթիվ անլուրջ մոտեցումների արդյունքա դա եղել, բայց հիմա կրկնում եմ, հիմա լրջանալու պահը անգամ անցել է, ոչ թե լրջանալու պահն է, անցել է լրջանալու պահը, վաղուց անցել։ Հիմա գոնե պահն անցած, լավ է ուշ քան երբեք սկզբունքով, բոլորով լրջացած այս խնդրով զբաղվում։ Արտակարգ դրությունը, որը վերջին անգամ սահմանվեց, պետք է ձգվի մինչև հունիսի 14-ը, եթե չեմ սխալվում, ճիշտ եմ հիշում։ Հնարավոր է եւս մեկ արտակարգ դրություն սահմանվի, այսինքն որպեսզի իրավիճակը։ Ես կարծում եմ, որ արտակարգ դրությունը անընդհատ ձգվելու է, քանի դեռ կորոնավիրուսի վարակի թիվը ամեն օր ավելին է, քան դրա նախորդ օրը։ Հետեւաբար այդտեղ այլևս հիմա այն ժամանակ, երբ որ թիվը ընկնում էր, այլ բան էր, հիմա թիվը աճում է։ Բայց մի բան ասեմ, արտակարգ դրության առումով արտակարգ դրության ռեժիմը կա, բայց արտակարգ դրության սահմանափակումները այնպիսին ինչպիսին օրինակ անհրաժեշտություն է եղել ամբողջական կարանտին մտցնել, դա չկա։ Եվ հետևաբար կարող է իմ արտակարգ դրությունը չլինել, բայց այս սահմանափակումները մենք շարունակենք բոլորը որպես ժողով, որպես հասարակություն պահել։ Հետևաբար դա պետք չի իրավական ձևակերպումով պահել, որտեղ իրավական ձևակերպումով տեսնում որ չի պահվում։ Ինքը պետք է պահել վստահությամբ։ Տոտալ կարանտին մենք կարող ենք սահմանել, այսինքն մենք կարող ենք մեզ թույլ տալ նաև սոցիալ-տնտեսական տեսանկյունից տոտալ կարանտինի ենթարկել ամբողջ բնակչությանը։ Ես երեք դրան անդրադարձել եմ, տեսեք, դա հեշտ գործ չէ, եւ եթե տոտալ կարանտին է հայտարարվում, պետք է ամեն ինչ անել, որ մենք այդ տոտալ կարանտինի պարագայում, պետք է ամեն ինչ կարողանանք անել, որ մարդկանց տանը պահենք։ Մարդկանց տանը կարողանանք պահել, եթե նրանց ապահովենք։ Ինչը որ նախկինում եղավ եւ չեղավ ապահովում։ Այսինքն հիմա եկեք անկեղծ մի բան ասենք, այդ տնտեսությունը ինչի է շուտ բացվել։ Որովհետեւ իշխանությունը չուզեցավ ֆինանսավորի մարդկանց, որ նրանք տանը հանգիստ մնան։ Հիմա չուզեցավ բացեց, որ մարդիկ դուրս գան եւ դրանով էլ բեռը ֆինանսավորման պետության վրայից իջնի մարդկանց վրա, ասենք դե բացա գնացեք աշխատեք, դե հազարավոր մարդիկ աշխատանք չունեն հիմա, որտեղ են աշխատելու։ Այսինքն այս ձևով գնաց, որի արդյունքը էսա ինչ որ կա։ Այս երկու ճանապարհ կար։ Կամ ֆինանսավորել մարդկանց աշխարհի գնացել երկու մոտեցումով։ Ամեն ինչ փակել է ֆինանսավորել, կամ ամեն ինչ բացատրել եւ կյանքի բերումով կորոնավիրուսի հետ ապրել եւ սահմանափակումները այդպես ականել։ Մեզ մոտ գնացել է խառը ճանապարհ, այսինքն այս բոլոր մեթոդները կիրառվել են եւ բոլորի կիրառման արդյունքում բազմաթիվ սխալներ թույլ տրվել։ Այս է այն ինչ որ եղել։ Այսինքն երբ որ մենք ասում ենք որ պետք է հենց հիմա փակել, այդ ժամանակ պետք է հենց այդ ժամանակ փակել։ Երբ որ ասում ենք հիմա որ փակել եք, պետք է մարդկանց փող տալ, որ նրանք տանը հանգիստ մնան, պետք է մարդկանց փող տալ, որ նրանք տանը հանգիստ մնան։ Բայց փակելը չեն փակել, եմադի որ պետք է փակել, եւ փող չեն տվել, եւ մարդիկ էլ դուրս են եկել, հետո տնտեսությունն են բացել իրեն որ փող չտան, որի արդյունքում մենք էլ ինչ որ ունենք։ Հիմա պետք է գիծ քաշել եղած թերությունների այդ անցած ճանապարհի միջև, եւ գնալ ճիշտ գործողությունների իրական ճանապարհով։ Պարոն Մարուկյան, Վրաստանի փորձը մենք կարող ենք որպես օրինակ վերցնել ու փորձել հասկանալ ինչպես ստացվեց, որ իրենք կարողացան հաղթահարել սա։ Նայեք, Վրաստանի փորձ չէ։ Վրաստանում իշխանությունները կորոնավիրուսի համավարակի հենց դեպքերը սկսել են, նրանք սկսել են շատ լուրջ զբաղվել դրանով։ Ոչ ոք այնտեղ չի ասել դա գրիպ է, ոչ ոք այնտեղ չի ասել դա լուրջ հիվանդություն չի, պետք չէ վախենալ, այն այդքան վարակիչ չէ, այսինքն չի անլրջացվել սկզբից։ Եվ դա իրենք կարողացել են լուրջ մոտենալ այդ սկզբից եւ ունեն լավ արդյունքներ։ Մեզ մոտ սկզբից անլրջացվել է, հետո փորձարվել լրջացնել եւ չի ստացվել լրջացնել եւ հիմա կային ինչ որ կա։ Այսինքն որևէ մեկը Վրաստանում ձեռ չի արել համավարակը, էլի, կատակներ չի արել համավարակի վերաբերյալ։ Նկատի ունեն նախարար, վարչապետ, չգիտեմ, որևէ մեկը նման բան չէ, հետեւաբար Վրաստանի հետ համեմատվում ենք, պետք է ասենք, որ այնտեղ ոնց է եղել։ Ավելին, եթե դուք նայեք Վրաստանի տնտեսական փաթեթը, ոնց են մարդկանց աջակցել։ Էլի մի քանի տասնյակ անգամ ավելի լուրջ փաթեթ ա ներդրվել, քան Հայաստանի Հանրապետությունը։ Եվ հետեւաբար այնտեղ մարդիկ ուրեմն ընտանն են մնացել նաև այդ սահմանափակումների ժամանակ, որտեղ աջակցությունը ստացել են, խելոք տանը մնացել են, հետո ավարտվել է, դուրս են եկել, հիմա իրենց կյանքով ապրում են։ Հիմա մենք արել ենք ամեն ինչ խառնած եւ
որի արդյունքում ունենք ինչ որ ունենք։ Կառավարության կողմից այն աջակցությունները, որոնք տրամադրվել են, դրանցից զատ դուք հիմա տեսնում եք անհրաժեշտություն, որ եւս մեկ անգամ կառավարությունը այլ ծրագրերի միջոցով մարդկանց աջակցություն ցուցաբերի, թե դրա անհրաժեշտությունը այլևս չկա, որովհետեւ տնտեսությունը որոշակիորեն բացված է։ Այո, ես հիմա պաշտոնական տվյալ եմ ձեզ ասում, ուրեմն պաշտոնական աշխատողների թիվ կա արդեն 70,000 մարդ գործազուրկ կա դարձել Հայաստանում։ 70,000 մարդ։ Դրան գումարվում է 70,000 մարդ Ռուսաստանից հետ է եկել կամ արտերկրից, այլ երկրներից, որտեղ արտագնա աշխատանքի է, այսինքն 140,000 մարդ մենք ունենք այս պահին, ովքեր աշխատում են եւ ընտանիք են տանում։ Գումարեք իրանց ընտանիքներին, 140,000 գումարած ընտանիք չէ։ Տեսեք ինչ թիվ է դառնում, եւ ինչ բարձր սոցիալական ծանր վիճակի մեջ գտնվող մենք մարդիկ ունենք, որոնց նաեւ սպառնում է կորոնավիրուսի համավարակ։ Երբ որ այս մարդիկ ծանր սոցիալական վիճակի մեջ են, նրանք սկսում են չլսել, սկսում են չհետարկվել, սկսում են չհետևել կառավարության հորդորներին, որովհետև նրանք արդեն ջղայնացած են, նյարդայնացած են, դժգոհ են ամեն ինչից եւ սկսում է այստեղ աննազանդությունը, որի արդյունքում այնա ինչ որ կա։ Այսինքն ինչա պետք է պետք է մարդկանց օգնել, մարդկանց ձեռք բռնել, լինել մարդկանց հետ, որ նրանք լինեն հնազանդ քաղաքացի եւ վստահող իշխանության ամեն մի խոսքին, իշխանության ամեն մի խոսքը կատարող, որի արդյունքում մենք կարող ենք հաղթահարել տնտեսական ճգնաժամը։ Բայց երբ որ մենք այդ մարդկանց մոռանում ենք, երբ որ որպես պետություն այդ մարդկանց մենք թողնում ենք, այդ մարդիկ էլ մոռանում են պետության հորդորները, այդ մարդիկ էլ մոռանում են պետության հայտարարություններն ու տարկադրությունները եւ որի արդյունքում սկսում է այդ ձեր ասած քաոսը, որ ասում եք այ ինչու չեն կատարում, այ չեն կատարում իշխանության օրդորները, դե չեն կատարում, որովհետեւ գտնվում են ծայրահեղ վատ վիճակում։ Պետք է օգնել այդ մարդկանց, այդ մարդիկ կատարեն, ոչ թե մեղադրել այդ մարդկանց, այդ օգնելու փոխարեն, չի լինի այդպես։ Պարոն Մարուկյան, համաճարակից զատ երկրում ներքաղաքական կյանքն է բավականին ակտիվ, իշխանական թևի ներկայացուցիչները պնդում են, որ մի կողմից պետք է պայքարեն համավարակի դեմ, բայց մյուս կողմից էլ չեն կարող հրաժարվել իրենց ռեֆորմների օրակարգից, մասնավորապես երբ հարց է բարձրացվում ինչու է հարկավոր, որպեսզի սահմանադրական դատանի հարցը հենց այսօր լուծվի, իրենք ասում են, որ դա իրենց հերթական եւ ամենակարևոր ռեֆորմներից մեկն է։ Օրերս հանրաքվեի չեղարկման վերաբերյալ օրենքի փոփոխություն տեղի ունեցավ ազգային ժողովում, օրինակ Բարգավաճ Հայաստանն ասում էր, որ սա հակասահմանադրական է, որովհետև սահմանադրական նորմա ուղղակի ազգային ժողովի միջոցով, կոնկրետ այս պարագայում չէր կարող փոխվել, պետք է հարցը գնար հանրաքվեի։ Ձեր կարծիքը կուզեի լսել դրա վերաբերյալ։ Դե մեր կարծիքը դուք լսել եք խորհրդարանում, մենք ի սկզբանե ենք ասել, որ հակասահմանադրական է, եւ ի սկզբանե ասել ենք, որ մենք չենք կարող նման փաստաթուղթ ընդունել եւ հետեւաբար լուսավոր Հայաստանը երբեք որևէ հակասահմանադրական փաստաթղթի կողմ չի քվեարկել եւ չի քվեարկելու, բայց այստեղ կարևոր հանգամանք կա։ Դուք չեք գտնի աշխարհում որևէ երկրի, որ իշխանությունը կորոնավիրուսի առողջապահական ճգնաժամը եւ դրա հետևանքով ստեղծված տնտեսական, սոցիալական ճգնաժամը թողած զբաղվի ուրիշ ինչ-որ հարցերով։ Ներքաղաքական խնդիրներ լուծի, չէ՞ ռեֆորմ ուզենա անի, որի դրա ժամանակը չի, բայց դուք չեք գտնի այդպիսի երկիր։ Կգտնեք մի երկիր, որի անունը Հայաստան է, որը գտնվում է առաջին տեղում հենց հիմա կորոնավիրուսով ըստ մարդու թվի, մի շնչին եկնող մահերով։ Եվ հետեւաբար սա էլ է քաղաքական մեծ սխալ, որ մենք թույլ ենք տվել, այսինքն մենք փոխանակ կորոնավիրուսով զբաղվենք, օրակարգ եկե խորհրդարանի հարցեր, որը որ կապ չունի այսօր երկրում եղած հիմնական մարտահրավերի հետ։ Այս է վիճակը։ Եվ դրա համար լուսավոր Հայաստանը երբեք չի մտել այդ դաշտ, չի աջակցել եւ չի քվեարկել կողմ եւ չի էլ անելու։ Եվ ավելի մենք ասել ենք, որ սրանք կեղծ օրակարգեր են եւ շեղում են իրական խնդիրներից։ Եվ շեղվելով այսօր ունենք 600 քանի, մոտավորապես 600 վարակագրի թիվ, մահեր եւ հեսա այդ գործողությունների արդյունքն է սա։ Այդ գործողությունների արդյունքն է սա։ Հետո այդ ներքաղաքական կյանքի մեջ իշխանությունն է ամեն ինչ արել, որ բոլորին մտցնի այդ նման քննարկումների մեջ։ Հիմա գալիս է հակասահմանադրական նախագիծ։ Պետք է կարծիք ասենք։ Ասում ենք կարծիք։ Մենք այդպես մենք քաղաքացին ասում ենք, այ ժողովուրդ ջան, մենք այս կորոնավիրուսի մեջ տարապում ենք, տնտեսական ճգնաժամը, սոցիալական ծանր վիճակը, դուք այդ ինչ եք քննարկում։ Եվ ճիշտ ասում քաղաքացին։ Բայց ով է այդ օրակարգը բերում։ Ով է այդ նախագծերը բերում խորհրդարան։ Իշխանությունը չէ, որը որ պարտավոր է պայքարի այդ կորոնավիրուսի դեմ։
բայց ինքը պայքարում է ինչ-որ բաների դեմ, որ հիմա անիմաստ է դրա դեմ պայքար, դրա կարիքը չկա։ Այսինքն այս է մեր վիճակը, սա մեջ ենք մենք հիմա մխրճված։ Պարոն Մանուկյան, բայց չենք կարող չէ երկրի բոլոր հարցերը մի կողմ թողնել ու ամբողջությամբ լծվել միայն համաճարակը լուծելու գործին, չէ՞ որ կան նաև ավելի կարևոր բան, նաև ավելի կարևոր բան։ Կարող ենք, կներեք, մի րոպե, չկա ավելի կարևոր բան, կներեք, չկա ավելի կարևոր բան։ Այսօր կորոնավիրուսի դեմ պայքարից կարևոր բան չկա Հայաստանի Հանրապետությունում։ Մեր սահմանների վրա թշնամին չի հարձակվել, որ ասեմ ավելի կարևոր բանը դա է, եւ անալիք կանգնած է մեր բանակը սահմանների վրա, հետեւաբար ներքին այս կռիվը, որ գնում է վարակի դեմ եւ մարդկանց սոցիալական ծանր վիճակից դեմ, միայն դրանով է պետք զբաղվել, ուրիշ ոչ մի բանով պետք չի զբաղվել։ Եվ ինչ մենք ասել ենք մարտի 1-ից ասած սկսած։ Երբ որ առաջին կորոնավիրուսի դեպքը արձանագրվել է Հայաստանում, ինչ հաջողում կան ավելի կարևոր բաներ, չկան ավելի կարևոր բաներ։ Ես ձեզ հավատացնում եմ, կարող եմ երդվել, որ չկան ավելի կարևոր բաներ, քան այսօր ճգնաժամից դուրս գալու։ Եվ իսկ սկզբանե այդպես է։ Թերագնահատվել այլ որ դիչը սա էլ է կարևոր, բայց ուրիշ կարևոր բաներ կա։ Եկեք ուրիշ կարևոր բաներով զբաղվենք եւ հետո կործանենք այս ամեն ինչը։ Մի ամսվա մեջ, երկու ամսվա մեջ կարելի է այս կորոնավիրուսի խնդիրը լուծել, ոնց որ օրինակ Վրաստանի օրինակն է գնալու։ Ու զբաղվել այդ ձեր նշած կամ իշխանության նշած այդ շատ ավելի կարևոր բաներով, որը որստեյության կարևոր բաներ չի եւ չի եղել, չի կարող դառնալ իրեության կարևոր։ Այդուամենայնիվ սահմանադրական դատանի հարցը քննարկելու են, չի բացառվում, որ առաջիկայում էլ որևէ նախագիծ ներկայացվի խորհրդարանի քննարկմանը։ Դե անմիջական կներկայացվի, կարծիք կասեմ։ Այս դրա մասին խոսելու ոչ տրամադրությունը, ոչ էլ հավես։ Դա ինձ չի հետաքրքրում։ Իսկ սահմանադրական դատարան։ Մարդիկ մեռնում են, ասենք ասում սահմանադրական դատարան։ Դա ինչ ասելու բան է։ Որքան մահ մենք տվել, մատիկ գնայինք մի շնչի թվում, որքան մահ ենք։ Հիվանդանոցները ծավալաբերված են սահմանադրական դատարան։ Ես ուղղակի չեմ կարող իսկ դիաբետ եմ արդեն, որ ես տեսնում եմ, որ մենք բուն խնդիրը թողած, ու մենք չորակարգի մեջ եւ նաեւ մեր մեդիան այդ օրակարգի մեջ մխրճում։ Տեսնում եք, դուք այդ հարցին չեք տալի, որտեղ այդ օրակարգն է մեդիայում քննարկվում։ Բայց պետք է թողան այդ օրակարգը, դա օրակարգ չի, սահմանադրական դատարանի պատճառով մարդ չի մահացել։ Բայց հիմա կորոնավիրուսի պատճառով մարդիկ են մահանում։ Այդ թողած մեկ ինչով են զբաղված։ Կբերեն նախագիծ, ելի եմ ասում, կբերեն նախագիծ, մենք ստիպված ենք այդ դեպատի մեջ լինել են, չեն կարող այդ դեպատի մեջ չլինել։ Քննարկենք, կասենք, ու էլի եթե դա հիմա կարեն, քաղաքացին կասի, որ էլի դուք հիմնական գործը թողած զբաղված եք լա ինչով։ Ես հույս ունեմ, հիմա ձեր եթերից նաև օգտվել եմ ասում, որ իշխանությունը գոնե հիմա կզբաղվի միայն կորոնավիրուսով եւ մարդկանց օրվա հացի խնդիրը կոմունալների, բանկերի վարկերի, տնից վարձով տներից դուրս անելու այդ խնդիրներով կզբաղվի, մինչև այս վիճակից դուրս չգանք, ուրիշ այլ օրակարգ չի գեներացնի։ Մինչև այդ խնդիրներից դուրս կգանք, նոր թող ուրիշ ինչ օրակարգ բերեն, գիշեր ցերեկ 24 ժամ ես տրամադրության տակ եմ։ Պարոն Մանուկյան, այսինքն օրակարգային հարց չէ նաև այն, որ կարող է փաստահավաք խումբ ստեղծվել, հանձնախումբ, որը կզբաղվի 91 թվականից այս կողմ բոլոր ապօրինություններով, ընտրություններ, ոչ մարտական պայմաններում զինվորների մահվան դեպքեր եւ այլն եւ այլն։ Այո, ես նախագիծը չեմ կարդացել, նախագիծը հիմա դրված է արտադրության նախարարության կարգում, ես չեմ կարդացել։ Որտեղ դրա ժամանակը չի, ես չեմ կարդացել։ Ես հույս ունեմ, որ չեմ բերել։ Մենք մինչև սեպտեմբեր դուրս գանք այս վիճակի ջոն, հետո ինչ նախագիծ ուզում եք օգնել քննարկենք։ Ես մարտի 28-ին առաջարկել եմ խորհրդանում անել միայն նիստեր կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարի հարցերով եւ սոցիալ-տնտեսական հարցերով։ Ուրիշ ոչ մի հարցով չհավաքվել խորհրդանում։ Այնտեղ մարդիկ հայրենասիրության դասեր են տալի, այդ ինչ եք ասում, ոչ մենք պիտի գանք, բան, այդ ժամանակ մենակ մեր ֆրակցիայից մարդ կար, որ դիմակ էր դնում։ Ձեռ էին անում։ Բայց հիմա դուք Հետո ինչ է հա բոլորս տեսանք, հիմա ինչի մասին է խոսքը, ես ամեն ինչ ժամանակին ասել եք ինչա պետք անել։ Ուրեմն ուզում մի բան արձանագրենք միասին։ Իշխանությունը ընդդիմության կապ չունի, մենք ենք թե բավական թե այլ։ Որևէ ոչ մի առաջարկություն չի ընդունել։ Եվ ասել է մենք գիտենք ոնց անենք, մենք լեգիտիմ ենք, մենք կարող ենք անել։ Եվ ամեն ինչ արվել է մինչև այսօր իրենց պլանով։ Եվ արդյունքը ինչ որ կա էսա։ Ամեն ինչ արվել է իրենց պլանով։ Ընդդիմության ոչ մի առաջարկ, ոչ մի կոչ չի ընդունվել եւ չի արվել։ Չի իրականացվել ոչ մի բան, որը ասում է ընդդիմությունը այդ ձևով։ Այս արձանագրենք եւ շարժվենք առաջ, որ հիմա բանը չէ սկսվել, որ բանը ընդդիմությունն է կարող է մեղավորվել այս ձևի վիճակը, որովհետեւ բանն ընդդիմությունն է,
առողջապահության նախարարին նշանակե կամ ընդդիմություն նախարարետատունը ձևավորե կամ վարչապետը ընդդիմությունից է կամ չգիտեմ абսուրդ է աշխարհի ոչ մի նորմալ երկրում նման տեքստ չեք կարող լսել դա մենակ հնարավոր է Հայաստանում լսել Պարոն Մարկյան, հրաժարականների հավանականություն տեսնում եք կամ գուցե անհրաժեշտություն այս վիճակը հաղթահարելուց հետո։ Գիտեք, ես դրա մասին մի քանի անգամ անդրադարձ ունեցել եմ մարդիկ իրանց գան իրանց մեղքի բեռը եւ հրաժարական տան, եթե չեն զգում իրեն գիտեն, բայց դրա գնահատականն է նա որ քաղաքացիները չեն լսում։ Քաղաքացին ինչի չի լսում։ Ո՞ր է ամուսնալուց։ Նաև որ դու ունես նախարար, որ ինչի լսում քաղաքացին, պրոբլեմ կա այնտեղ։ Կամ if ունես պարետատուն, որ ինչի լսում քաղաքացին, պրոբլեմ կա այնտեղ։ Այդ պրոբլեմը ոչ թե քաղաքացու մեջ է, այլ հենց այդ պարետատան այդ նախարարի մեջ է, այդ իշխանության մեջ է։ Հիմա ամեն դեպքում ես մտածում եմ, որ հիմա այսօր կամ վաղը կամ այս ընթացքում այդ նման հարց մենք չենք բարձրացնում։ Բայց այդ հարցերը բարձրացնելու ժամանակը բնականաբար գալու է։ Միայն այն բանից հետո, երբ որ մենք դուրս կգանք այս վիճակից։ Մեկ այլ հարցի անդրադառնանք, կուզեի գնահատականը ձեր լսել։ Օրեր առաջ հայտնի դարձավ, որ Հայաստանում հավատարմագրված ավիաընկերությունների մուտքը արգելվում է դեպի Եվրամիության երկինք։ Հասկանանք ինչ է նշանակում սա եւ ինչ պետք է արվել կամ ինչ չի արվել, որ Հայաստանը հայտնվել այս սև ցուցակում։ Ուրեմն 3 ամիս առաջ Հայաստանի իշխանությունները գիտեին, որ Եվրամիությունում նման նիստ է լինելու Եվրոհանձնաժողովում եւ դրա արդյունքում հնարավոր է զրկնենք մենք Եվրոպա թռիչքներից հայկական հավաստագրեր ստացած ընկերությունների առումով։ Իշխանություններին ասվել է, թե ինչ է պետք անել։ Մենք չենք ասել, դա ասել է այդ ոլորտի մասնագետ, որը վարչապետի խորհրդականն է, բայց հրաժարական է տվել։ Ասել է, ինչ է պետք անել, որ այդ վիճակից դուրս գանք։ Իշխանություններն արհամարել են, ոչ մի բան չեն արել այդ 3 ամսվա մեջ, որի արդյունքում ունենք այդ ձախողում։ Հայաստանը ըստ էության կարելի ասել խայտառակվել է այս ոլորտով եւ մոտավորապես 3 տարի անհրաժեշտ կլինի, որ այդ վիճակը շտկվի։ Եվ մեծ ռեսուրսներ պետք է ծախսի, որ վիճակը շտկվի։ Այդ համար քաղաքացիական ավիացիայում ֆունդամենտալ փոփոխություններ են պետք, եւ երբ որ մի հետվի ուղղակի տոմսավաճառու կամ տոմսավաճառի մակարդակի պաշտոնային, որ նշանակում են Հայաստանում ռազմականացված կառույցի ղեկավար, քաղաքացիական ավիացիայության պետ, դրա արդյունքը գնահատվում է այս սրահով, այս արդյունքը սա է եղել, եւ ես ասեմ, հիմա քաղաքացիայի վրա ինչ են կենտրոնանում։ Դուք կարող եք մի ոլորտ ասել, որտեղ ձախողված չի իշխանությունը։ Ես չգիտեմ այդ ոլորտը։ Ասեք մի ոլորտ, որտեղ ձախողված չի իշխանությունը։ Միակ դրական բանն է սպանի որ համիտս է գալիս բանակի սննդի հարցն։ Ուրիշ ես բան չգիտեմ դրաս։ Միակ ոլորտ ասեք, որտեղ ձախողված չի։ Տաթևիկ Ռևազյանն ասել էր, որ 2 տարի, 2.5 տարի հարկավոր կլինի մեզ, որպեսզի այս վիճակը շտկենք, բայց միևնույն ժամանակ նա նշում է, որ քաղաքավիացիայում առաջացած խնդիրները նոր չեն եւ կոմիտեի կողմից ժամանակին պատշաճ վերահսկողություն չի իրականացվել, սերտիֆիկացման գործընթացները չեն իրականացվել տարիներ շարունակ, դրա համար ունենք այս պատկերը, ոչ թե սա այս իշխանությունների ձախողումն է։ Պարզավոր նա չի ընդունելու իր պատասխանատվության բեռը եւ իշխանությունն էլ չի ընդունելու մինչեւ ոչ մի հարցում չի ընդունելու իշխանությունը պատասխանատվա, դա բնական է բոլորս գիտենք։ Ինչ անենք որ ասում են, թող ասի։ Բայց 3 տարի Հայաստանը սերտիֆիկատը լինելու դա փաստա չէ։ Ասում են նախկին իշխանությունն է մեղավոր։ Ես ես հարց եմ տալի, բայց ինչի նախկին իշխանության ժամանակ չեն այդ նիստը արել Եվրոհանձնաժողովում եւ մեզ զրկել այդ հնարավորությունից եւ մեզ ներառել ծեր ցուցակի մեջ։ Նախկինից մնացած խնդիրների պատճառով ասում եմ, բայց 2 տարի դու ինչ ես արել որ այդ խնդիրները շտկես։ 2 տարվա մեջ շտկեիր, վարչապետի խորհրդական ասում է 3 ամսվա մեջ կարող ենք անել։ Ինչեւ էս նիստը։ Գնայեք շտկեիք, չեն գնացել, չեն շտկել, ոչ մի բան չեն արել։ Զեկուցել եմ, որ սա լավ է։ Տեսակ լավ է, հիմա տեսակ ինչ է, սա լավ չի։ Ամփոփենք զրույցը։ Դուք ազգային ժողովում Սասուն Միքայելյանի հետ տեղի ունեցած միջադեպից հետո իր հետ զրուցել եք ձեզ մոտ հարաբերությունները ինչպիսինն են։ Ոչ չեմ զրուցել եւ չեմ պատրաստվում որևէ մեկի հետ զրուցել այդ հարցի շուրջ։ Այն ինչ եղել է, ունի քաղաքական եւ իրավական երանգ։ Քաղաքական երանգով իրենք ասել են, որ մենք մեղավոր չենք, ճիշտ ենք արել, դա վարչապետի ելույթն է։ Բաժեզներում ձեզ կտրենք հայտնի ելույթը, եւ իրավական առումով քրեական գործը կապվել է, դա մեր երկրի խայտառակությունն է, բնականաբար պատասխան են տալու այդ ամեն ինչի համար։ Դա չի անցնելու, այդպես չի գնալու։ Ինչ պատասխան։ Այսինքն եթե մարդիկ մտածում են, որ կարան աշխարհի աչքի առաջ հարձակվեն ընդդիմության վրա, խփեն,
մենք գրանք մեր ընտանիքները այդ վիճակում հայտնվեն, հետո մի հատ գազ սպառնան, մի հատ դրա պատճառով մեր ընտանիքները, մեր երեխաները, ծնողները օրերով վախի եւ բանի սարսափի մեջ լինեն։ Իրանք մտածում են դա կարող է մարսեն, ես ձեզ ուզում եմ ասել, որ դա չի մարսվելու եւ դա հենց այդպես չի ասվում։ Դա պատասխանը տալու է։ Ոչ այսօր, ուրեմն ապագայում ինչ է, ապագայում կտանամ ինչի պատասխանել։ Պարոն Մարուկյան, ճիշտ է, որ դուք այդ միջադեպի հետ կապված նաև խոսել եք ձեր եվրոպացի գործընկերների հետ ԵԽԽՎ-ի մասին։ Ոչ թե խոսել եմ ամբողջ եվրոպական կառույցները հետաքրքրվել եմ, իշխանությունները սուտ, այսինքն իրանք ՍՊ մասնագետները, չէ, սուտ ինֆորմացիա են ուղարկել, որ ես եմ հարձակվել, պատկերացնեք իրանք գերում, որ ես եմ հարձակվել, այնտեղ որ տեսանյութեր կա, եվրոպական տարբեր կառույցների մեջ, որ հարցը քննարկել են, ասել են, մեզ դեբիլիտեր են, տեսանյութ կա, նայում ենք տեսնում։ Այսինքն բացատրություն են ուզել եւ ինձանից, եւ իշխանությունից, եւ ես եմ տվել բացատրություն եւ իրենք, բայց նրանք նայում են տեսանյութ, դա տեսանյութ, թե ինչա տեղի ունեցել, եւ ունեն հայտարարությունների անգլերեն թարգմանությունները, որ ասում են վիզը կկտրեմ, գլուխդ կցխեմ, շիշա ուզում ես շփրտի վրաս բան, որից հետո խփում եմ։ Այսինքն այդ ամեն ինչը թողած, ինչ նամակ ուզում եմ գրեմ, ամենը նամակ են գրում, ասում են չէ, բան անդիմությունն է մեր վրա հարձակվում, անդիմությունն է մեզ չի դեմ ինչ անում, բան, եւ ալու է դա հավատալու։ Թող գնամ դե լավսեն բողոքեն ինչ ուզում անեն։ Այս հետաքրքիր չի թվում։ Ինչ հետաքրքիր է ես իմ երկրում քաղաքական ուժը, իշխող ուժը գրանտական տվել է դրան, չի տվել։ Ներողություն խնդրել են մեզանից, մեր ընտանիքներից, մեր ծնողներից, մեր երեխաներից ու եթերում հարձակվել են մեզ վրա։ Ներողություն չեն խնդրել։ Ոչ մի բան չեն անում։ Իրավական գործընթաց գնացել է, իրավական առումով դա խուլիգանություն է։ Երկրորդ, երրորդ մաս, ծառեր հոդված է, պիտի դատվեին այդ մարդիկ։ Իրավական գործընթաց չի եղել, քրեական գործը կարճվել է։ Այս ինչն է, այս ամեն ինչը ամփոփում է իշխանության որակը, թե ինչ որակով իշխանություն ունես, եւ այդ որակի իշխանությունը ուզում է համախմբում եւ այլն եւ այլն։ Անկամ այդ պայմաններում մենք էլի համախմբված ենք այս կորոնավիրուսի դեմ պայքարելով, այսինքն քեզ վրա են հարձակվում, կոփում են, վիրավորում են, հետո ասում են լավ են կանում եւ այլն։ Այսինքն այդ պայմաններում են հանուն պետության, հանուն երկրի, մենք ամենօրյա ռեժիմով ծառայում ենք այս խնդիրները լուծելու համար։ Բայց որևէ արարք հենց այնպես չի անցնելու եւ բնականաբար պատասխան տալու։ Մարուկյան, բայց տեսեք, ձեր եղբոր Հասցեին Սասուն Միքայելյանի արված արտահայտությունների համար քրեական գործ է հարուցվել, գործ է բացվել։ Սա արդյոք իրավական արձագանք չէ։ Դա իմ քննադատությունից հետո է եղել, եկեք սպասենք այդ գործի ապագան տեսնենք, խոսենք։ Հարուցվել է մեկը կարճ ինչ է։ Կարծում եք։ Դա ինչ պետք է անեն, դա կարող է ինչ-որ ընթացք տա։ Մարդը սպառնում է բանը իր ընտարություն, որի ղեկավարն է, այսինքն իր բանը ազատամարտիկներով է մեզ սպառնում։ Հայ մարդկանց, հայ մարդիկ ազատամարտիկներով սպառնում են։ Այդ ինչ նոր բան է չէինք լսել։ Այդ նոր Հայաստանում ենք, թե հենի ավելի հին Հայաստան ենք, ընկել են, որ բանը չենք է պատկերացնում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, լավ մնացեք, առողջ եղեք։ Դուք եւս առողջ մնացեք, զրուցակիցս ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանն էր։ Այսքանը։